Ուսման Դեմբելե, ոսկե գնդակի ամենախայտառակ ստացողներից մեկը։ Ուսման Դեմբելեն, հասկանում եք, կար Իրանից լավը 24-25 մրցաշրջանում։ Պեդրի, Ռաֆինյա, Վիտինյա, Լամին Յամալ, հարաբերական է, դուք որոշեք։ Բայց այդ մարդը Ֆրանսիայի գավաթ, Ֆրանսիայի առաջնություն, որտեղ ամեն ինչի սկզբանե որոշված է, չի եղել նորմալ ասպարեզ, որ իրան ցույց տա։ Միակը Չեմպիոնների լիգան է։ Չեմպիոնների լիգայի 24-25 մրցաշրջանի սկիզբը հիշում եք, մարշի հետ անդադ վիճում էր, երկու խաղ չէր խաղում, մի խաղ խաղում էր, գնում էր, չէր գալիս, ինչ որ տենց վիճակներ էր։ Հետո փլեյոֆում 2-3 խաղ թոփ մակարդակի ինքը ֆուտբոլ խաղաց ու վերջ։ Վերցենք Ֆրանսիայի հավաքականը։ Դուք հիշում եք Դափնեկրի, ով իր հավաքականում թոփ չէ, միջակ ինչ որ ֆուտբոլիստ է եղել։ Դափնեկիր, ով իր հավաքականում թոփ էլ չի, միջին էլ չի, միջակ է, ասենց տենց էլի։ Ու ինքը ստանում է ոսկե գնդակ։ 21-րդ դարում ոսկե գնդակ միայն չեն տալի լավ խաղի ու տաղանդի համար։ Տալիս են մարքեթինգի համար, գովազդի համար, ուսման բալոն դոր ազդում են մարդկանց ենթագիտակցության վրա իրենց գովազդներով ու մարքեթինգով։ Ես այդպես եմ մտածում։ Մի խոսքով Ուսման Դեմբելեին PSG-ն 30 միլիոն տարեկան աշխատավարձ է առաջարկել, պայմանագիրի երկարաձգում առաջարկել, նա հրաժարվել է։ Նա եւ նրա գործակալները պահանջում են 60 միլիոն եվրո։ Ինչա թե ոսկե գնդակ է ստացել, չէ ստացել, տվել են։